Այսօր ես հատուկ ման եմ գալի մարդկանց լսելու, բացատրելու, որտեւ հեռուստացույցով ասել ուրիշ է, անմիջապես մարդկանց աչքերին նայել ասել ուրիշ է։ Հիմա ինչ հարցեր ունեք, ասեք։ Չարենցավանում աշխատատեղ էր բացվել։ Այսօր Հայաստանով մեկ ժողովուրդը կարիք ունի գործի, պետական ծրագիր ա պետք, խոշոր ներդրումային ծրագիր, որ բոլորն էլ զբաղմունք ունենան, գործ ունենան, աշխատանք ունենան։ Որ այսօր Քրիստոսի արձանը ես կառուցում եմ, դա խոշոր ներդրումային ծրագիր է։ Շարժը լինելու է, բոլորը գործ ունենալու են։ Այ ես կարամ 10 հատ դնեմ, բայց 930 հատ գյուղ կա, 47 հատ քաղաք կա, բոլոր տեղերը կարիք կա աշխատանքի։ Առաջին ուզում եմ այսպես մի հատ ձեր ձեռքը սեղմեմ։ Ես շատ ուժեղ հիվանդ էի, քաղցկեղով Այո։ բուժվել եմ։ Մի անգամ դիմել եմ ձեզ, դուք ինձ չեք ճանաչում, իմ անունը Արտյոմ է, դուք ինձ օգնել եք։ Ես ձեզանից նախ առաջին ուզում եմ ասել մեծ-մեծ շնորհակալություն։ Քեզ առողջ, Այնքան եղբայր։ շնորհակալություն։ Ես Ու ասում եմ, Աստված ինձ պետք է մի հարց տամ։ Էս մեր ատնաշենին Ռուսաստանի հետ ոնց պետք։ Դե հացը կերել ենք, այսօր ելնում ենք ռուսին, ասում ենք ռուսը ասեց, արա ախպեր խիստ ենք։ Նախագահան հայտարարել է Պուտինը, ժողովուրդ ջան, կենտրոնացեք, ձեզ ժամանակ ենք տալի։ Մեր հետ եք, մեր հետ եք, ձեր ցավը տանեմ։ Մեր հետ չեք, բարի ճանապարհ ձեզ ախպեր, գնացեք Եվրոպա։ Գազն էլ է թանկացնելու, ճամփեն էլ է փակում, այն գնաց, օդն էլ է փակել, գնացածներին էլ հետ է ուղարկել։ 7-ին Համարյա 7-ին։